Իշխանությունն է փոխում մարդուն, թե պարզապես բացահայտում է նրա տեսակը։ Բացահայտում է, փողն էլ, իշխանությունն էլ։ Քաղաքականության մեջ ընկերներ լինում են, թե միայն ժամանակավոր դաշնակիցներ։ Ընկերներ լինում են, բայց դա քաղաքականությանը չի վերաբերվում։ Ո՞վ է ձեր ամենահարգված իշխանական գործիչը եւ ամենահարգված ընդդիմախոսը, ընդդիմադիր գործիչը։ Ամենահարգված ընդդիմադիր գործչին այս պահին շատ արագ բլից հարցումով ասում եմ Գառնիկ Դանելյանը, իսկ իշխանություններից ամենահարգված այս պահին արագ պատասխանով ասում եմ, որ Վահե Ղալումյանը։ Լինել պատմության մեջ ճիշտ, թե այսօրվա մեջ հաղթող։ Պատմության մեջ ճիշտ։ Լինել սիրված, թե լինել հարգված։ Սիրված եւ հարգված։ Երկուսն են։ Այո։ Ազատություն, թե անվտանգություն։ Ազատություն։ Երբևէ օգտագործել եք ձեր պաշտոնական դիրքը անձնական հարցեր լուծելու։ Այո։ Երբևէ ստել եք հանուն բարձր նպատակի։ Այո։ Անձնական մաքրություն, թե քաղաքական արդյունք։ Անձնական մաքրություն։ Մեկ նախադասություն, պարոն Նազարյան, առանց ֆիլտրի ուղերձ ժողովրդին, մեկ նախադասություն, եթե կուզեք կամ Հայաստանը մեր տունն է եւ նույնիսկ ձեր բնակարանից ավելի թանկ է։ Դուք հասկացեք, եթե լինի Հայաստանը, ձեր տունը ավելի լավ կլինի։ Եթե ուժեղ լինի Հայաստանը, դուք ավելի շատ ուժեղ կլինեք, ավելի լավը կլինեք, այնպես որ եկեք ամեն ինչ անենք մեր պետությունը, մեր անկախությունը ամուր պահելու համար։